Հիմա չհասկացա, բոլորով կրվել եք։ Բայց ես Լիլիթին մենակ չեմ թողնի։ Լիլիթը այն աղջիկն է, որ պետք է ամուսնանար, չէ՞։ Ուհ։ Երկու օրից պատկերացնում ես։ Ինչ ուզում ալինի, ես նրա կողքին կլինեմ։ Գիտես, լավ ընկեր ունենալը լավ բան է։ Ինչքան շատ ընկերներ ունենաս, այնքան հարուստ մարդ ես։ Ես քեզ շատ եմ սիրում։ Վատա, չէ՞։ Դե եթե հակառակը լիներ, այդ ժամանակ կիմանայի վատը որն է։ Ինչ է քեզ հետ կատարվում։ Մեզ ասում ես, որ պատրաստվենք գնումների գնանք, դու անհետանում ես։ Կներես, մամա։ Չէր կարող զանգել զգուշացնել։ Չէ։ Բան է պատահել։ Աշխատանքս չստացվեց, մամա։ Ինչ։ Ինչի։ Որովհետև այդ ամեն ինչի հետևում կանգնած էր նա։ Ով նա։ Արմանը։ Ելով կարա իմ կյանքը փչացնի։ Պարզվեց իմ համար զանգել բարեխոսելը, որ իմացա ամբողջ գումարերեսին շպրտեցի։ Կյանքումս ինձ այդքան ստորացված չէի զգացել։ Բայց ինչ ոչնչություն, հա՞, տականք զզվելի։ Վիկա։ Հա ինչ, մամ, սխալ եմ ասում, իրան դրել է Դոն Ժուանի տեղ, բայց ստորի մեկն է։ Հետևիր բարերիդ, Վիկա։ Ինչ, ճիշտ չեմ ասում։ Լավ էլի, խնդրում եմ, մի վիճեք, այլ ներվերս չի դիմանում։ Մի մտածիր, Եվա, դու ինքնուրույն էլ ոտքի կկանգնես։ Կասկածում եմ։ Ինչի, ինչը դե պակաս։ Տեսքդ տեղը, խելացի։ Սկզբում միշտ էլ դժվար է լինում, բայց դու կհասնես քո նպատակին, կտեսնես։ Չգիտեմ։ Կարևորը չհանձնվես, Եվա, լսում ես, չհանձնվես։ Դու ճիշտ էիր, մամ։ Որ հարցում։ Որ Արմանին նմանները իրենց եսից բացի ուրիշ ոչ մի բան չեն տեսնում։ Դրա համար եմ ասում, հեռու մնա նրանից, ինչքան կարող ես հեռու։ Ո՞նց ես։ Հոգնած եմ։ Պապա հետ խոսեցիր։ Ավելի շուտ ինքն էր խոսում, քան ես։ Ես ուղղակի լսում եմ։ Ես եմ մեղավոր, պիտի մամային ոչ մի բան չասեի։ Ճիշտ ես, չպիտի ասեիր։ Ախր, ես չէի մտածում, որ մաման կգնա պապային ամեն ինչ այդքան արագ կպատմի։ Հարցը մամայից պատմելու մեջ չի։ Եթե մենք բան ենք պայմանավորվում, որ ինչը լինի մեր մեջ ա մնալ, ուրեմն դու պիտի ոչ մեկի չասաս դրա մասին։ Ճիշտ ես։ Եթե չեն կարողանում գաղտնիքներ էլ պահենք, էլ ինչ փոխադարձ կստացության մասին կարա լինի խոսքը։ Ճիշտ ես, ինչ ասեմ, ես եմ մեղավոր։ Սոված չես։ Լավ նորություն ունեմ, Լիլիթն էր զանգել, ասեց, որ Եվան չի կարող հարսանիքին, այնպես որ ես կարող եմ գալ։ Շատ ուրախ եմ, բայց փոքրաց եմ պիտի գնամ քնեմ։ Գուցե ոնց տես։ Չէ, գլուխը սավում ա։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Ո՞նց ես։ Ես ինչ ես անում ստեղ մենակ։ Հիշողությունների գիրկն եմ ընկել։ Ինչ բան է կյանքը։
Մի վարկյանում ջահելությունը տանցնում է, հետո էլ ծերությունը տանց է սկացնում, ջահել օրերը հիշելով։ Հա, լավ հիշողությունը լավ բան է, դրա համար կյանքդ պիտի արժանավայել ապրես։ Հա, բայց եթե քեզանից անկախ կյանքդ փչացնում են, լրիվան իմաստ, գլխի վայր շուռ տալիս։ Հագիկ, ուզում եմ, որ ինձ հուշես, հետ եվ այդ ոնց ազատվեմ, մի փոքր ակնարկի, որ կողմից հարված եմ այդ աղջիկը։ Ենթադրենք, թե ինչ-որ մեկը անանուն զանգում է քեզ, ու այդ զանգի պատճառով դժբախտությունը տեղի ունենում, մահացու դժբախտություն։ Հետո հնարավոր է այդ մեկին քրեական պատասխանատվության ենթարկել։ Հա, եթե մեղքը ապացուցված է։ Եթե ուրիշ էլ բան չունես ասա։ Չէ։ Լավ, կմտածեմ մի բան ունել։ Մտածի, չնայած խելքս բան չի կտրում, թե մի բան կարողանաս գտնել։ Զգում եմ մեջը շատ բան է կուտակված։ Եթե ուզես անկեղծանալ, ասա, իմաց դուր կգանք խոսենք։ Բախենամ արդեն ուշը։ Չէ, դեռ ժամանակ կա, վաղը, այ մյուս օրը կարողավոր լինի։ Գիտեմ, որ աղջկաս հարսանիքը վտանգի տակը, բայց չգիտեմ ինչ անեմ։ Վաղը, վաղը կխոսեմ։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Դե պայմանավորվեցինք, Լիճան, վաղը առավոտյան ժամը 10-ին կգամ քեզ մոտ, կգնանք Վարսավիրանոց։ Այ հիմա էլ զանգեմ Վարսավիրից, պայմանավորվեմ, չէ՞։ Չէ, տատ ջան, ես արդեն խոսել եմ Վարսավիրի հետ, Վարսավիր տուն է գալու։ Հա՞։ Ահա։ Իսկ որոշել ես ինձ սանրվածք ես անելու։ Հա, արդեն մանրամասն քննարկել ենք, դետալ առ դետալ։ Տատ, Հայկը կհավանի, չես գեստս։ Չէ, չի հավանի, գիտես։ Ինչ ես դու այդքան կասկածամիտ, ես չեմ հասկանում, Լիլ։ Չգիտեմ, ես որ յուրաքանչյուր կոստյումով իրեն կհավանեմ, շատ հմայիչն է, չէ։ Բան չունեմ ասելու, Հայկի նման տղամարդկանց ամեն քայլափոխի չես հանդիպի, բայց այս հարցի շուրջ մի քիչ սուբյեկտիվ ես մտածում։ Չէ, տատ ջան, արի անկեղծ խոսենք, անկախ նրանից, որ Հայկի շատ եմ սիրում, բայց իսկապես մեր շրջապատում իրան նման ազնիվ, հոգատար, զգացմունքային տղամարդիկ շատ քիչ կա, ինքը դատիր։ Ճիշտ ես, Լիլ, լուսապսակն է պարզապես պակասում, որ Սուրբ դառնա Հայկդ։ Պակասում? Իսկ ինչ ես անդադ տեսնում եմ այդ լուսապսակը։ Անկոչ հյուրեր ընդունում եք։ Իհարկե ընդունում եմ, արի։ Ողջույն, Մարեմ Մելիներ, հեվոցը հասցնում ես։ Ույ, չգիտեմ, խառնեմ, ինչ լավ դուք կաք, մենակ չեմ ինձ զգում։ Պատկերացնեմ ինչ վիճակում ես։ Հա, սիրտս ոնց որ տեղից պոկվի, մի քիչ անհանգիստ եմ։ Մի քիչ անհանգիստ, սուտ ասում, մի հավատա։ Բայց ինչի՞։ Լիլ, որովհետև դու շատ ես անհանգիստ, մի քիչ։
Գիտես չէ, երկու օր արձակուրդ են վերցել, որ նրա կողքին լինեմ։ Անընդհատ կողքից լինելու կարիք չկա տատ ջան։ Ուղղակի ուզում եմ, ուղղակի վախենում եմ, որ վաղը մինչև եկեղեցի հասնելը մի քանի անգամ դե պատահական իհարկե։ Ուշքը կարող է գնա։ Ես օրինակ մեր հարսանիքի նախորդ օրը ամբողջ գիշեր չեմ քնել, փորս ցավ մեր ձեռքերս դողում էին, սիրտս խառնում էր, ահա որ վիճակում էի։ Մի ասա, խնդրում եմ նման բաներ։ Լիլ ջան, կամ էլ որ դու սրտ խառնուրդ կունենաս, խնդրում եմ ցերեկը լինի դա։ Երեկոները զբաղված են, գիտես։ Չհասկացա։ Մի ոպե, այդ ինչի՞ որ։ Այդպես։ Երեկոները զբրոնյա են արել, Լիլ։ Լուրջ, ես չգիտեի, կպատմես։ Իսկ դուք շատ ժամանակ ունեք, որ լսեք։ Չի, դու այդ ինչքան պետք է պատմես մեզ։ Այո, իմ զգացմունքների մասին ես չեմ կարող մի քանի բառով ասել։ Այ, աղջիկներ, առաջարկում եմ գնանք մեր տուն, հարսիս գեզ կտեսնեք։ Դու էլ ճանապարհին կպատմես վերջապես։ Չլսեցիք, հա էլի։ Դու մեկ այնքան ես խոսում, որ անկեղծ ասած սպասում էի ձեզ։ Էդ լավ է։ Եթե կռահում ես նաև գալուս նպատակը, ուրեմն մեր խոսակցությունը ծանր չի լինի։ Դա էլ դժվար չի կռահել։ Հիմա ինչի մեջ եք ինձ մեղադրելու։ Ես մի առաջարկ ունեմ։ Առաջարկ։ Ինքնաթիռի Թոմս, դեպի Մոսկվա։ Այստեղ գումար էլ կա առաջիկա ծախսերի համար։ Ու առանց ավելորդ բանակցությունների, կամ համաձայնվում ես, կամ… Կամ ինչ։ Մեղադրանքը, որի մասին ասում էիր, պատրաստ է։ Լավ մտածի։ Մի ոպե, չհասկացա, դուք ուզում եք, որ ես հեռանամ։ Ես քեզ նոր կյանք սկսելու հնարավորություն եմ տալիս։ Լավ մտածի։ Ամեն անգամ չի, որ բախտը դուրդ կթակի։ Չվերթը վաղը երեկոյանը, բիզնես կլասով։ Ինչ։ Եղանակի տեսությունն էլ եմ իմացել։ Թրիչքը չի ետածակ։ Իսկ եթե ես չընդունեմ ձեր առաջարկը։ Օրենքի հետ գործ կունենաս։ Հիմա ինչի մեջ եք ինձ մեղադրելու։ Կարող է ամուսնական հավատարմության խախտման նոր օրենք են ընդունել, որի մասին ես տեղյակ չեմ։ Բարոյական վնասի օրենքի մասին կարծում եմ տեղյակ ես։ Ինչ բարոյական վնաս։ Ինքնասպանություն։ Դա քեզ ինչ որ բան ասում, հա։ Հայք, ես ինչ ա վիճակդ։ Չա եղել։ Այսօր քորն է, Հայք։ Փոխանակ ուրախանաս, դրամատրությունդ բարձրացնես, տեսել ես դեմքի արտահայտությունը։ Լրիվ մեռելի դեմք է։ Մենք որոշել էինք, չէ՞ որ տղեկով պետք է գնանք ուրախանալու։ Մի ոպե։ Հայք, դու վաղ ամուսնանում ես, չէ՞։ Հայք, վաղ ամուսնանում ես, թե չէ։ Անկեղծ ասած չեմ հասկանում, ինչի մասին եք խոսում։ Մաղթում եմ քեզ, որ շուտ հասկանաս։ Նորից եմ ասում։ Մեղադրանքը պատրաստ է։ Իսկ այն քեզ կներկայացվի, թե չէ, քեզանից է կախված։ Վերցրու սա։ Ես քեզ սիրով բարի ճանապարհ կմաղթեմ։ Սա էլ փաստորեն բռնության նոր ձև է։ Դե ես ա օգնություն կգոչի։ Ում տեղն եք ձեզ դրել։ Այդքան հզոր եք ձեզ համարում, որ հեշտությամբ մարդկանց կյանքեր եք կործանում ձեր փեսայի հետ միասին։ Արի այդ փիլիսոփայական մտքերը մի կողմ դնենք։ Կարծում եք, եթե ես Հայաստանում չլինեմ, ամեն ինչ կվերջանա։ Հա, եթե դու կապերդ խզես ընկերներին, ամեն ինչ կարդ։
Ոնց հասկացա կաշառելը հարցլուծելու ձեր սիրած մեթոդն է։ Գիտես, մի ասացված կա։ Ասում են պայքարի մեջ բոլոր մեթոդներն էլ արդարացված են։ Ու միշտ է այդ մեթոդը աշխատում։ Հիմնականում։ Ուրեմն ես առաջինը կլինեմ, ով կհրաժարվի դրանից։ Այս ամենը խաղ չի, Եվա, ու ոչ էլ ֆիլմ, սա դառը իրականություն է, դու հիմա շատ ավելի բարդ ընտրության առաջ ես կանգնած։ Ենթադրաբար ես հիմա պետքա ձեզանից վախենայի, գիտեք ես ամեն ինչը լուրջ թրիլերի ա նմանվում, դեմ չէի լինի նման ֆիլմում խաղալ։ Այս ֆիլմում հեպի էնդ չի լինել, ես դա քեզ խոստանում եմ։ Նորից եմ ասում, լավ մտածի։ Հիմա գիտես ինչ տպավորությունը, կամ իմ ականջներն են փակ, կամ դու քո լեզուն ես կուլ տվել։ Ինչ ես ուզում ինձանից, մհեր։ Ուզում եմ խոսաս, ձեն հանես, որ հասկանամ, գոնե կենթանի մարդու հետ եմ խոսում։ Քո կարծիքով ինչ պիտի ասեմ։ Պիտի ասես, մհեր ջան, վաղը ես ամուսնանում եմ, այդքան բան։ Հա, մհեր ջան։ Այդքան դժվար էր, հա։ Քեզ ինձ տանջում, որ պիտի ասի, ինչ ասեր։ Ինչ ես ուզում, չեմ հասկանում, չես նարում տրամադրություն չունեմ։ Այ հենց ամենաշատ հինց էտ անհանգստացնում էլի։ Հա, ես հասկանում եմ, ամուսնությունից առաջ մի քիչ ուրիշ զգացմունքներ են առաջանում։ Հասա դու որտեղից գիտես, ասա մինատ, ոչ պիտեղից էլ չգիտեմ, բայց քո դեմքի արտահայտությունից երևում է, որ դու լրիվ ուրիշ բան ես մտածում, Հայկ։ Ինչ։ Ինչ իմանամ, դու պիտի ասես, ինչ անում ամուսնությունից առաջ նորմալ տղամարդ է։ Խառակիրի։ Դավ լսի աղբերս, հիմա այսօրվա քո օրը ինձ ես տրամադրում, ես քեզ խոսք եմ տալիս, մի հատ ընենց օր կազմակերպեմ, որ սաղ կյանքը չմոռանաս, դու տես ես ինչ եմ անելու։ Ինչ ես անելու։ Ասում են եվրոպացիք մի հատ են սովորություն ունեն, չէ՞։ Հայրեն ոնց են ասում դրան, մալչիշնիկ, չէ՞։ Հիմա բոլորով հավաքվում ենք, մի հատ լավ քև ենք կազմակերպում, ներվերներս հանգստանում ա, ու հը՞, ինչ եմ քեզ լսում, տենց էլ անում ենք, ու ես հաստատ վստահ եմ, որ Լիլիթը դեմ չի լինի։ Չգիտեմ։ Ես հենց հիմա զանգում եմ Լիլիթին։ Լիլ ջան, բարև, ես էլ եմ վաղ ամուսնանում եք, հա։ Հա, այսօր Հայկի հետ տեղ են գնում։ Հա, մհեր։ Հա, իհարկե։ Հա, լավ բերով։ Լավ, հեղավ ասեցի։ Հեղավ։ Հեղավ։ Ինչ էր ուզում իմ միակ ու անկրկնելի հոգեառը։ Այսօր տղաներով որոշել են հավաքվեն, մի լավ քեֆ անեն։ Էլի այդ եվրոպական անկապությունները։ Ուայ, ես վստահ եմ, այս ամենը մհերի գաղափարն է։ Բայելու։ Իզուր էլ այդքան հեշտ համաձայնվեցիր։ Եթե ես հիմա հեշտությամբ չհամաձայնի, հետո պետքա դժվարությամբ համաձայնի։ Ոնսո՞ւ մերին չեք ճանաչում, երեխեք։ Մերը եթե ինչ-որ բան ա մտքին դնում, վերջացավ, հոգիդ կուտի, մինչև իր ուզածին չհասնի։ Դրա համար հետո գլուխ չդրեցի, իմ նյարդերը այսօր ինձ շատ հարկավոր են։
Իսկ ես դեռ չեմ գտել այն ձևը, որ չնեարթայնանա մերի պատճառով։ Ամբողջ օրը օֆիսում ակյանքս ուտում, հետո էլ տանը։ Տանը? Այդ ո՞նց։ Նա, ո՞նց բացատրեմ ես քեզ։ Ինձ ու արտակին հետևում երեխեք։ Եթե ինչ-որ տեղ ենք գնում, նա այնտեղ է հայտնվում։ Գալիս եմ տուն, տանս դրան առջև ինձ ասպասում։ Ու կարծում ես հատուկ անում։ Չեմ կարծում, համոզված եմ լիլ։ Բայց ո՞նց։ Հա, ուզում եմ նարվել սուտի։ Դե այսինքն ինքս ուզում եմ, որ ես այդպես մտածեմ։ Այսինքն ինչ մտածում ես, որ հատուկ անում, ուրիշ նպատակ ունի։ Եթե անկեղծ հա երեխեք, ինձ թվում է մայրը խանդում է ինձ։ Իմիջայլս քո այդ արտակը շատ տարօրինակ է երևում։ Լավ, միչև լավ չտնտրենք ով այդ տղան, մենք աղջիկ տվողը չենք։ Բայց դա թե պատմելով լավ է տղա երևում, հա՞։ Ախ, իսկ ես ձեզ ասել եմ, որ ոնց որ թե սիրահարվել եմ։ Ասել ես, ասել ես։ Իսկ ես ասել եմ, որ մենք միևնույն հետաքրքրություններն ունենք։ Ոտ կպշակաղվեմ հիմա։ Ա հիմա որ մի բան ասեմ, հաստատ կպշակաղվես։ Երեխա, երբ որ ես ինձ վատ եմ զգում, կամ տխուր եմ, ինքս զգում ա, ու գալիս ա իմ տուն։ Կարող է էքստրասենսա։ Չգիտեմ լիլ, բայց այն, որ ինքը պատահական իմ կյանքում չի հայտնվել, դա հաստատ ա։ Պատկերացնում եք, ես սկսել եմ հավատալ ճակատագիր կոչվածին։ Բայց ինչ վատն է, ես ձեզ հետ անկեղծանում եմ, դուք ծիծաղում եք։ Որովհետև կյանքում քեզ այսքան ռոմանտիկ չենք տեսել։ Բարի գալուստ մեր շարքերը, տա ջան։ Բայց ես ի՞նչ տարօրինակ բան ասեցի, որ օրինակ դու լի նման զգացողություն երբևիցե չես ունեցել, հայկի նկատմամբ, դե որ ինքը քո ճակատագիրն է։ Մելին ես դու։ Տա ջան, մի նեղվի։ Ուղղակի հասկացի, մենք էս սովոր ենք անցալել որպես չափից ավելի գործունյա, սառը դատող անձնավորություն։ Դրա մեջ քո սենտիմենտալ վիճակը մեզ տարօրինակ է թվում։ Տա ջան, տարօրինակ, բայց շատ հաճելի։ Ինչ բան ասեր է, տա ջան։ Լավ, երեխեք, ես ձեզ մոռացացույց տամ պապայի նվերը։ Ա, փոխեք, փոխեք թեման, բայց մի օր կգա, ես ձեզ ցույց կտամ։ Աղջիկներ, ինձ սիրոնը շատ մամայինն է եղել, երեխեք, շատ սիրոնը։ Շքեղություն։ Լիլ, դու աշխարհի ամենագեղեցիկ հարցիկն ես լինելու։ Ես ձեզ շատ եմ սիրում։ Ինչ ոչնչություն ես դու, ատում եմ քեզ։ Վերջերս ես քո անսպասելի ներխուժումները ինչ-որ շատացել են, հա։ Լավ եմ անում։ Ամենայն դեպս մենակ եմ ներխուժում, ոչ թե քո նման ուրիշներին եմ ուղարկում։ Չգիտեի, որ այդքան վախկոտ ես։ Աներոջդ մեջքի հետևում ես վախկվում, իբր հարցեր ես լուծում, հա։ Ինչ։ Այդա քո տղամարդկությունը։ Ռիսկը չի երիկում, մենակդ գազ աներոջ չտես ուղարկում։ Մի ծրար ու մի տոմս Մոսկվայի, այդքաներ են ամեն ինչի արժեք, ինչը կատարվեց մեր մեջ, գումարած սպառնալիքները։ Եվա ինչ ես խոսում, ինչ սպառնալիքներ։ Երևի շատ ես ափսոսում, որ չհաջողվեց ինձանից ծրի ազատվելու տարբերակը, երակներս լավ չկտրեցի։ Ուզում ես դուրս գամ, դու քեզ մենախոսությունը չարունակի։ Ինչ ես խոսում, բան չեմ հասկանում։ Ով կմտածել, որ սրան կհասնի։ Ինձ բանտով է սպառնում։ Եվա, ի՞նչ բանտ, ի՞նչ բանտ, գժվել ես։ Ես եմ գժվել։ Էլ չգիտես ինչ մեթոդների դիմես, արդեն սպառնալիքի ես անցել։ Կաշարքը չանցավ, հիմա էլ բանտով եք սպառնում։ Չէ, բան չեմ հասկանում, կամ ես եմ գժվում, կամ դու։ Ի՞նչ ես խոսում, Եվա, ի՞նչ բանտ, ի՞նչ բան, ո՞վ է քեզ սպառնում։ Սիրելի աները, ափսոս, որ ներվերս չի երիկում, թե չէ կմնայ ու կտեսնեի, թե ոնց եք այդ ամեն ինչը անելու։ Հիմա պարզա։ Ու դու հավատացել ես, որ ես այդ ամեն ինչի հետ կապ ունեմ։ Չէ, դու ինչի պիտի կապ ունենաս, որ դու ոչ մի բանի հետ էլ կապ չունես։ Հա, չունեմ։
Սրա հետ հաստատ չուր։ Ասենք հավատացի։ Հիմա որ իմացար, ինչ պիտի անես։ Է պարզա, որ նեղվել ես այդ առաջարկից։ Բայց եթե իրոք մի որոշ ժամանակով գնաս։ Գիտեի, չէ։ Ախր քեզ լավ եմ ճանաչում։ Չէ, Եվա, մի կարճ ժամանակով, մինչև ստեղ քրքերը հանդարտվեն։ Դե այ իհարկե, մինչև այստեղ հարաբերություններդ պարզես, ժամանակավորապես հանդարտվի կնոջդ, ընտանիքիդ հետ հարաբերությունները, չէ՞։ Չէ։ Այդ դեպքում ինչ ես ուզում, որ մոռացվի ամեն ինչ։ Ինչի՞ չես օգտվում առիթից։ Քանի ես ամեն ինչը բացահայտվելա, ինչի՞ չես առաջարկում, որ միասին այս կետից սկսենք առաջ գնալ։ Որովհետև հիմա ամեն ինչ շատ է խառնվել իրար։ Հիմա հարմար պահ չի եղա։ Ու դրա համար ես պիտի նորից աքսորվեմ Մոսկվա ու տարիներով սպասեմ, թե երբ պիտի այդ անտեր հարմար պահը գա։ Եվա։ Մաման ճիշտ է ասում։ Դու ոչինչ չես ասում։ Ոչ ցավ, ոչ սեր, ոչ մի բան։ Ես քեզ սիրում եմ, Եվա։ Ու գժվում եմ մեր մտքես, որ կարողա ուրիշինը լինես։ Կտեսնենք։ Երբ իսկականից ինձ կորցնես, այն ժամանակ կտեսնենք ինչ կանես։ Հայկից հեռու մնա։ Սպասում եի, գիտես, որ այդ պիտի ասես։ Կմտածեմ։ Եվա, ինձ մի քիչ ժամանակ տուր, ես ամեն ինչ կանեմ։ Էլի այդ կները, կանեմ, կբաժանվեմ, կգամ, կգնամ։ Չես հոգնելու երգը երգելուց։ Ես քեզ բավական երկար ժամանակ եմ տվել։ Իմ տարիներից։ Ու ինչ են փոխարեն նշահել։ Ես քեզ խոսք եմ տալիս, որ կխոսենք, կտեսնվենք, կբաժանվենք։ Եվա, ցտեսություն Արման, ժամանակավորապես։ Նա շատ զարգացած, կարդացած, սկայուն տղամարդ է։ Տատ կարող է 8-րդ հրաշալիքն է։ Ծիծաղում եք, ես ամբողջ օրը պոեզիա եմ կարդում, որ կարողանամ հետը ինչ-որ բան խոսել։ Ինչի՞, քարյակներով եք շփվում իրար հետ։ Իսկ դու սուս ընդհանրապես պոեզիայից բան չես հասկանում։ Իսկ դու կորցրել ես քո բանականությունը։ Ու ես ամեն ինձ ասում ես սիրուց տարապած մի երակ։ Դու մեր հայկական Ջուլիետն ես հաստատ։ Ռոմեո չէ Ռոմեո, այդպես չէ, այսպես ոչ դեմքում։ Հայկ, մի լքիր ինձ, հայկ։ Չէ, շատ վատն էր, գուցե արտակ մի հեռացիր ինձանից։ Չէ, երեխեք, արդեն չգիտեմ թե ինչ մտածեմ։ Երեխեք, ասում եմ կարող է պարոն Բադալյանը մեզ բոլորիս աշխատանքից հեռացրել։ Տենց էլ գիտեի, որ այն օրվա թափված սուրճը քթիցս է սագալու։ Լավ, հիմա սենյակում լռություն։ Նստեք։ Չէ, ինչ-որ շատ լուրջ հարց է։ Հիմա որ պարոն Բադալյանը հերթով մեզ բոլորիս զանգի, իսկ մենք տեղում չլինենք, դու ես պատասխան տալու, գիտես չէ։ Լավ, դեզանից երկար ժամանակ չեմ խլի։ Ուղղակի դեզ 3-ից առաջարկում եմ։ Մհեր։ 3-ից միասին։ Չէ, ես գիտեի, որ դու այլանդակ ես, բայց որ ես աստիճանի չէի իմացել։ Լավ, լավ, շատ լավ։ Ձեր դասերը արդեն լավ սովորել եք։ Առաջընթաց ունեք։ Լավ էլի մհեր, քանի խոսակցություն չի բացվել, շուտ ասա տեսնենք ինչ ա եղել, գնանք։ Ձեզ ուզում եմ ակումբ հրավիրեմ։ Ակումբ։ Հա։ Բարձր տրամադրություն, խմիչք, պարեր, լավ կանցկացնենք, հա, ինչ կասեք։ Ինչ-ինչ, բայց այդ մեկը հեչ չէի սպասում։ Երեխեք, վաղը ամենամոտիկ ընկերս ամուսնանում։ Ուզում եմ գնանք լավ ուրախանանք։ Ամուսնությունից առաջ գոնե այս ազատ կյանքին թասիբով հրաժեշտ է, էլի։ Հա, գալիս եք։ Երեխեք, եկեք գնանք, էլի իսկապես վաղուց մի լավ չենք ուրախացել։ Բայց ի՞նչ բայց։ Էլ բայց չկա։ Այսօր երեկոյան գալիս եմ ձեր հետևից, գնում ենք մի հատ համով հոտով քեֆ ենք անում։ Լավ։ Արդեն Եվրոպա ենք դարձել, հա՞։ Ազատ կյանքին հրաժեշտ տալու երեկոներ ենք կազմակերպում։ Եվրոպա։ Ինչ Եվրոպա։ Այնքան հեռու ենք մենք Եվրոպայից։ Դուք չգիտեք այնտեղ ինչ էր կատարվում։ Էդ գիտենք, դու ավելի լավ ասա, իմանանք թե քո խնջույքը երբ ենք անելու, հա՞, Մհեր ջան։ Երբ որ հետս ամուսնանա։ Ո՞նց, քո։ Լավ, լավ, էլ մի կավի բարեք։ Այս հրաշքին մի ամուսնությունով չեք կարող բանտարկել։ Ես բոլորիդ էլ քերիք եմ։
Vay derasanım. Te dün ches teğ aşxatum, es chem haskanum. Տեսնում ես, չեմ էր ընկերը ինչ մեծ բարեր արա։ Շատ մեծ սիրտ ունի, չի ուզում ոչ մեկիս նեղացնի էլի։ Գործից հետո ինձ կսպասենք, չմոռանաք։ Հերանա, համոզված ես? Ահ, փորձիցս ելնելով եմ ասում, եթե մի քիչ խելք ունի, կմտածի ու չի հրաժարվի առաջարկիցս. Չեմ թերագնահատում փորձդ, բայց դու էլ նրա համառությունը մի թերագնահատում, եթե մտքին մի բան դրել ա, հաստատ չի հեռանա. Ես նրան մեծ տարբերակ չեմ տվել. Բայց ասացիր, որ ապացույցները չեմ հերիք. Դա քեզ ասացի, բայց ինքը ոչ գիտի. Թող վախենա, այ հենց այդ վախն էլ կստիպի, որ առաջարկիցս չհրաժարվի։ Հուսով եմ տենց էլ կլինի, նրա գնալուց հետո ամեն ինչ կհանդարտվի, ես Լիլիթի համար եմ անհանգստանում։ Հայք հետ խոսեցիր։ Ամեն ինչ հերքում է։ Լավ, այդ խառնակիչը շուտով կհեռանա, Հայքն էլ կամաց կամաց կմոռանա նրան, տարածությունը շատ հարցեր է լուծում։ Իմ մոռացի, որ երբ Եվան դրախտից գնաց, Ադամին էլ իր հետ տարավ։ Տատ, շատ սիրունալի, ես Հայկն ենք ընտրել։ Ես էլ Վարդի թերթիկներ կպատվիրեմ, որ եկեղեցուց դուրս գանք ձեր վրա լցնենք։ Ահ, ինչ լավ կլինի։ Լիլ, իսկ դուք աղունիկներ բաց թողնելու եք։ Անպայման, Տատ ջան, ես արդեն որոշել եմ, թե այդ պահին ինչ երազանք եմ պահելու։ Ու այդ երազանքը դու շատ վաղուց ես ունեցել։ Հա, հուսանք կոնե շուտով կիրականում ա, չէ՞։ Նենց եմ ուզում ծաղկե պունջը դու բռնես։ Կկանգնես առաջը, լսում ես։ Դե իհարկե ես եմ բռնելու։ Ոյ, բայց դու ո՞նց ես անելու։ Շատ հեշտ։ Լիլ, դու բոլորին կասես, որ ծաղ ես նետելու, բայց կնետես աչ։ Ահա, որտեղ կանգնած կլինեմ։ Ես, ուզում ես հենց հիմա այն պարապենք մի հատ այդ պահը։ Ոչ, պետք չի, ես ամբողջ օրը տանը պարապում եմ դա։ Ոնց ես անում։ Չբացատրեմ։ Հարսանիքի ժամանակ հետաքրքիր որ լինի քեզ համար։ Երեխեք, ինչ լավ ժամանակ անցկացրեցի, վաղուց հենց լավ չեմ նստել։ Սկականից երեխեք, պետք է հաճախակի հանդիպենք, թե չէ ամեն մեկս մեր դարդով նստել ենք։ Համաձայն եմ երեխեք, կյանքի ռիթմը այնքան ա փոխվել, որ մարդկային շփումը մնացել ա յետին պլանում։ Եթե այսպես մի քիչ էլ շարունակվի, հաստատ ռոբոտ կդառնանք։ Երեխեք, խնդրում եմ, վաղնել եկեք, էլի։ Հենց ուզում եմ, որ միասին պատրաստենք հարսանիքին, ուղղակի որ մենակ չզգամ ինձ։ Անպայման։ Իհարկե, առանց մեզ։ Վաղը ամուսնանում է, իսկ դու ներկա չես լինի, անարդարը, անարդար։ Ֆիկա,
Բարև, Հայկ։ Բարև։ Նստի։ Ո՞նց ես։ Մի քիչ վատ եմ զգում մեր վերջին խոսակցությունից հետո։ Անցած անգամ դու շատ ջղայն էիր։ Չեմ ուզում, որ մաման կամ Եվան իմանան այդ խոսակցության մասին։ Այնքան անկապ բան եմ ասել ամաչումը։ Ինչ ես ասել, որ ես ոչ մի բան չեմ հիշում։ Լելա Վիկա ջան, մի նեղ։ Ոչինչ։ Ուղղակի դու այնքան էմոցիոնալ ես, որ վախում եմ քեզ մի բան ասեմ։ Եկել եմ, որ ես քեզ տամ։ Ես ինչ է։ Հարսանիքից չեմ գալու, բայց ուզում եմ մի բան նվիրեի։ Ինչ ես սենց բանալ, Վիկա։ Ուզում եմ, որ գոնե մեկ-մեկ ինձ հիշես։ Գնա այս ժամին ու կհիշես, որ մի փոքրիկ աղջիկ կա, որը դեռ չի հասունացել ու կյանքից բան չի հասկանում։ Լավ, Հայկը տանը չի, թե չէ չէի կարողանալ ու հանգիստ խոսել։ Ինքան եմ նեղվում, որ դու ու Հայկը ձեզ թշնամիների նման եք պահում։ Հասկանում եմ։ Ոչ մեկի դել հաճելի չի։ Լավ, ես ամեն ինչը մի կողմ, բայց իրոք սրտանց ուրախ եմ Հայկի համար։ Ինքեք էս այդ բախտը, որ կլինի։ Մերսի։ Գիտեմ, նվերը շուտ չեն տալիս, բայց ինձ թվաց, որ սա կարողա հենց հիմա ձեզ պետք է։ Կենցաղային տեխնիկա է պետք, ոչ թե ռազմական։ Ինչ ես ես կան շարտովել։ Եթե գտնում ես, որ Հայկին պետ չի ասել, կարող չի ասել։ Կեզ մոտ պահի, այսինքն դու ավելի լավ գիտես, ինչը ոնց անես։ Դու ես վճարել բանկի տոկոսները։ Ինչ կապում։ Ինչ ես նման բան արել, Արմո։ Ոնց թե ինչի։ Դու իմ մանկության ընկերն ես, ու մեր միջի ամենալավ մարդը։ Արման, պետք չէր։ Հայկի համար ես արել, չէ՞, որ խիղճը հանգիստ լինի։ Կարող է։ Եթե ես ու Հայկը կրված ենք, դա չի նշանակում, որ ես կողքից հանգիստ նայում, թե ոնց է ինքը խելվել ֆինանսական պրոբլեմների մեջ։ Մի րոպե։ Ինքը այդքան էլ անճար չի ու մի երկ կգտնի։ Գիտեմ։ Դու էլ կողքնես։ Հա, դրա համար չեմ ուզում վերցնել։ Չէ, ակ։ Խնդրում եմ, Արման, իսկապես սա շատ է։ Լիլիթ վերցու, թե չէ կնեղանա։ Ինձ համար ամենալավ նվեր գիտես, որը կլինի։ Որը։ Որ դու ու Հայկը վերջապես հաշտվեք։ Քեզ խոսք եմ տալիս, իմ կողմից ես ամեն ինչ կանեմ։ Խնդրում եմ, էլի։ Մո, մի քան լավ ժամանակ կանցկացրեցինք։ Մեզ լավ աղջիկներ են, պարզ, մաքուր, մի տեսակ, չգիտեմ, այնքան վաղուց այդ տեսակի մարդկանց հետ չեմ շփվել։ Բաքու ընկերուհիները։ Դե մամ, իմ ընկերուհիները, իրենք էլի լավն են, ուղղակի մի տեսակ ոնց ասեմ, ուրիշ են, հասկանում ես, մեր խոսակցությունները, մեր թեմաները, մի տեսակ քաղքեն են։ Լավ, վերջացրու։ Ինչ ճիշտն է, ճիշտ է։ Եվան, այս ամեն ինչ անում է Արմանից վրեժ լուծելու համար։ Նա կկործանի երկու հոյակապ մարդկանց տատով։ Դու այդ քայլին կարող ես դիմել մենակ այն դեպքում, եթե ինչ-որ բան ես արել ու վախենում ես։ Իսկ դու իմ հետ կամուսնանա՞ս։